Բարեկ եսօր, դուք դիտում եք Մոհամբեն հայրեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժել Լասարոյանը։ Այսպիսով Գուրջանիում շարունակում են պայքարել բնական աղետի դեմ։ Բնակչությունն արդեն ունի էլեկտրաէներգիա, սակայն աշխատանքներ են տարվում խմելաջրի ու բնական գազի մատակարարումը վերականգնելու ուղղությամբ։ Տեղեկացնենք, որ 3 նավթի սխևի գետը հունից դուրս էր եկել, ինչ հետևանքով քաղաքի կենտրոնական փողոցը մի քանի ժամ ջրհեղեղված էր։ Այժմ ծանր տեխնիկայի օգնությամբ մասամբ մաքրված է եւ արդեն ուշքիշեր կենտրոնական փողոցի հարակից տարածքում հնարավոր է դարձել տրանսպորտային միջոցներ վարել։ Ջրհեղեղը վնասեր է քաղաքի ենթակառուցվածքները, տասնյակ մեքենա ներիեվտներ լցվել են ջրով։ Աղետը վնասել է նաև գյուղատնտեսական ցանքատարածությունները։ Դեպքի վայրում են գտնվում տեղական ու կենտրոնական իշխանությունների ներկայացուցիչները։ Գուրջանի աղետի վայրում ազգային շարժման առաջնորդներից մեկի Գյորգի Բոտկովելի հայտնվել է մեծ աղմուկ առաջացրել։ Վերջինիս այս թե բողոքարկել են վրացական երեզանքի անդամներն ու աջակիցները։ Նրանք Բոտկովելին մեղադրել են PR քարոզարշավ իրականացնելու մեջ։ Տեղում էին գտնվում նաև ազգային շարժման մյուս ներկայացուցիչները։ Այս րոպեներին խորհրդարանում լսում են Վրաստանի արտաքին գործերի նախարարին Իլիա Դարչյաշվին, օրենսդիրների առջև հանդես է գալիս նախարարի ժամձևաչափով։ Նա ներկայացնում է արված աշխատանքներն ու ծրագրերը, ինչից հետո կպատասխանի պատգամավորների հարցերին։ Նիստում տեղի կունենա նաև բանավեճ։ Ընդդիմությունից նշում են, որ իրենց հարցերը հիմնականում կվերաբերեն երկրի արտաքին քաղաքականությանը։ Կառավարության ընդդիմախոսներին հետաքրքրում է նաև, թե ինչպես է աշխատում գերատեսչությունը Վրաստանի Եվրոատլանտյան կառույցներին միանալու համար։ Վրաստանի համար կարևոր որոշմանը մնացել է մի քանի ամիս։ Եվրամիության անդամության թեկնածու երկրի կարգավիճակի վերաբերյալ ակնկալիքներն ու կանխատեսումները կրկին հակասական են։ Ընդդիմությունը կարծում է, որ իշխոր կուսակցությունը միտումնավոր չի կատարում Եվրահանձնաժողովի առաջադրանքները։ Վրացական երեզանքը գործընթացի խոչընդոտման փաստ չի տեսնում։ Մեծամասնությունից նշում են, որ մինչև հունիսի վերջ բոլոր հանձնարարականներն ամբողջությամբ իրականացված կլինեն։ Վրացական երեզանքը որպես գլխավոր մարտահրավեր անվանում է առաջին կետը՝ ԱՊՊ վերացումը։ Խորհրդարանն այսօրվա լիակումար նիստում առաջին ընթերցումը քվեարկել եւ աջակցել է առողջապահության մասին օրենքում նախատեսված փոփոխություններին։ Օրենքի նոր նախագծով նախատեսվում է բարձրացնել բժշկական ու դեղագործական գործունեության կարգավորման գործակալության իրավունքները եւ գործառույթները։ Վերահսկող մարմինն իրավասու է ցանկացած պահի մտնել պետական հսկողության ներքո գտնվող բուժ հաստատություն, զննել հաստատությունը եւ առանց նախնական ծանուցման ստանալ ցանկացած տեղեկատվություն։ Սրա հետ մեկտեղ բուժ հաստատություններում օրենքի խախտման դեպքում կորցի որակավորման կամ թույլտվության ժամանակավոր կասեցման մեխանիզմը։ Կնդլայնվեն նաև բժշկական ու դեղագործական ոլորտներում կիրառվող պատճառմիջոցները։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը հրապարակել է աշխարհում մարդկանց տրաֆիկինգի դեմ պայքարի ամենամյա զեկույցը։ Փաստաթղթում հիշատակվում է նաև Վրաստանը։ Ներքին գործերի նախարարության տվյալներով Վրաստանը գտնվում է մարդկանց տրաֆիկինգի դեմ պայքարի գնահատման ամենաբարձր մակարդակի վրա եւ երկիրը լիովին համապատասխանում է տրաֆիկինգի դեմ պայքարի միջազգային չափանիշներին։ Փաստաթղթում նշվում է, որ տրաֆիկինգի դեմ պայքարի ուղղությամբ երկրում գործում են մասնագիտացված ստորաբաժանումներ, այդ թվում ներքին գործերի նախարարության կենտրոնական քրեական ոստիկանության վարչության գիծ տրաֆիկինգի եւ անօրինական միգրացիայի դեմ պայքարի բաժինն ու նրա վեց շարժական խմբերը։ Արտարադատության նախարարությունը մեկնաբանել է ԱՄՆ պետքարտուղարության զեկույցը։ Ըստ գերատեսչության, Վրաստանն այս տարի էր տարածաշրջանի եւ այսպես կոչված ընդլայնվող երկրների շարքում միակ երկիրն է, որն արժանացել է ամենաբարձր գնահատականի։ Պետքարտուղարության կողմից հատուկ հավանության են արժանացել Վրաստանի արտարադատության նախարարության ղեկավարությամբ մշակված ուղեցույց փաստաթղթերը, ինչպես նաև տրաֆիկինգի դեմ պայքարի 2023-2024 թվականների գործողությունների ծրագրի հաստատումը եւ հանցագործությունների բացահայտման ուղղված նախաձեռնողական միջոցառումները, նշված է արտարադատության նախարարության կողմից հրապարակված հայտարարության մեջ։ Աջերիայի Գերագուն խորհրդում թռնիկերի ժվացեի տարեկան զեկույցի լսումը շարունակվել է ավելի քան 7 ժամ։ Այն ընթացել է աղմուկի ներքո։ Ընդդիմությունն Աջերիայի կառավարության ղեկավարին մեղադրել է ռուսամետ լինելու մեջ։ Իսկ թռնիկերի ժվացեն մեղադրանքներն անվանել է անհիմն եւ հայտարարել, որ ազգային շարժման հետ կառուցողական համագործակցությունն անհնար է։ Ուկրաինական ռազմամիջոցների փոխանցման վերջին 24 ժամվա ընթացքում ռուս զինվորականները 21 հարված են հասցրել Սումի շրջանի վրա։ Ինչի արդյունքում վիրավորում է ստացել 3 հանճապահ, վնասվել են նաև վարչական շենքեր։ Զուգընթաց ռուսական ռազմամիջոցները հայտնում են, որ հրդեհ է բռնկվել Կուրսկի շրջանի ձեռնարկություններից մեկի տարածքում, որի պատճառը հաղորդակցման աշտարակի վրա անօթաչու թռչող սարքի հարձակումներ։ Առայժմ վիրավորների մասին տեղեկություն չի հաղորդվում։ Սրա հետ մեկտեղ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին անդրադարձել է ԱՄՆ կոնգրեսի, Ռուսաստանի պետական ունեցվածքը
բռնագրավելու և որպես փոխհատուցում Ուկրաինային փոխանցելու նախաձեռնությանը, նշելով, որ նման նախաձեռնությունները մեծ օգնություն են Ուկրաինայի համար։ Ուկրաինայի պաշտպանության նախարարը մասնակցում է Բրյուսելում ընթացող ՆԱՏՕ-ի պաշտպանության նախարարների հանդիպմանը։ Ըստ ԶԼՆ-ների, Ռեզնիկովն իր գործընկերների հետ խոսել է հակագրոհի ու Ուկրաինային աջակցելու մասին։ Ավելի ուշ պաշտպանության նախարարներն առանձին հանդիպումներ են ունեցել Ալեքսեյ Ռեզնիկովի հետ։ Ուկրաինայի պաշտպանության նախարարը հայտարարել է, որ Ուկրաինայի և ՆԱՏՕ-ի հարաբերությունների նոր ձևաչափի մեկնարկը հնարավոր է տրվի Վիլնյուսի գագաթնաժողովում։ Նախարարների հանդիպմանը ներկա է եղել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության քարտուղարը Լոյդ Օստինը։ Վերջինս նշել է, որ գործընկերները կշարունակեն աջակցել Ուկրաինային։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի Յենս Ստոլտենբերգի գլխավորությամբ նախարարների հանդիպումը կավարտվի այսօր։ Եվ այս թվարկման վերջում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտիերեշը հույս է հայտնել, որ հացահատիկի համաձայնագրի շուրջ աֆրիկյան առաջնորդների և Վլադիմիր Պուտինի բանակցությունները դրական արդյունքներ կունենան։ Գուտերեշի խոսքով սա կարևոր նախաձեռնություն է, որը հիմնված է բազում երկրների բարիկամքի վրա։ Սրա հետ մեկտեղ նշված համաձայնագիրը թույլ է տալիս Ուկրաինայից Սև ծովով հացահատիկի անվտանգ արտահանում։ Այժմ մեր նախատեսել էինք այսքանը, եթերում կլինենք ժամը 18:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։ Շնորհակալություն ուշադրության համար։